Բրգվալի մագիդիս պորմատի շեխոդրաս դղես Հայդելբերգ ծեմենտի սարվումատ գենելից դայեսրով։ Միխայլ համպելի սմտք իցևիտ հիրանուլի ծեմենտի կոյականաշի դեմպին գուրպասեպ շիղի դեպար իզգամոց Հայդելբերգի կոնկուրենցի Մոխարուրի վարով էշ է խոյդրա գայի մարդամ ռգուալի մագիտիս պորմաչիմ, չու են իմ տավարիս ազուրնավի դա գամոցոյվ արիս իրան ուլի ծեմետիս դեմպին գուրի պասեպի, մոգեղ սենեպատրով իրան ուլ կոմպանի էպս իսետ պասատշեմ ուակտ Ազիզդատ ես ձալիան նիշտոլովանի է։ Հայդելբերգս ակուս կարգով ուլ կոնկրետուլի սակիտխեմի, ռոմելից է խեմոդա շետարեմի դավալի պասի տիցիտքերով դեվալվածի դանգահում դինարը դա իրանի դանգահում դինարը կարգով կոմպանիաստան ասև է ստանդարդեք տարմի մարդել է խործել է կարգովլի ասկոտ վալդեպուլև է իչիտք է ներթի թույսին ինքնա ծուլև է միշետարնին է շիսավամիսի պրոդուկտևի ստանդարդեպիս մի մարդուլև է, ամիտոմ ասետի շեխոդրև